Varınca cesete çökkenlendiriyle noraydı yev aramayısı. Ey asmem aramayısı armanım. Varınca. Amiyat taş kuşası. Varınca. Yes, ima im mangu çanı geroç noraydı het. Kağam cezet. Ceramı. İnti yelik tarakkan için het ayı. Hey. Մանկա պարտեզի մսուրի մսուր խմբից իրար հետ ենք եղել ընկերական, մինչև հիմա արդեն հիմա էլ դպրոցում ենք իրար հետ։ Հիմա ուժ է 5-րդ դասարան են, բայց հլը ընկեր ենք եղել։ Լավ արմատում թաղես այդ բացեցի։ Ընկեր ենք եղել, ընկեր ենք ու ընկեր լինելու ենք։ Հա, դու արդեն դասս այդ բացեցի։ Չէ, դանկի օնլայն եմ, մտա հեսա բացում։ Հա, դե ասա, լոգինը դինչ առնելու։ Ունենույա մեկին ուտ, մեկ մեկ երկու վեց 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 մեկ։ Ինչ ալնելու։ Քոնը ինչ ալնել։ Չէ, դու քոնը ասա, իմ ամուտ ասեմ։ Ինչ։ Ասեմ։ Չէ, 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 մի ես։ Արա դենց ամուտ չէ, ուղակի են մեծան, լավ քոնը ասա էլի։ Լսի, իմ ալնելույա Արման նորայր։ Կպած իրար մեծատար։ Մեծ ատարսա։ Հա, կպած իրար, բայց… Չեն բաց են մեծ։ Բայց մեկը կա տենց ուժը։ Չգիտեմ։ Ինչ չգիտես, Արման։ Բա ինչ է իրար։ Ասմեմը տենց մեկը կա արդեն։ Հա։ Հա։ Չկա։ Արման դեմ միա չբացեց ինչ էլը։ Լսի, ավելի լավը համի գեյմպլեյ անջատի։ Հա։ Հենց որ կմտնենք արդեն խաղի մեջ արդեն սկսելուց կլնենք։ Հա։ Որը կմիացնես, էլի որ ցես արդեն 3 րոպե անցել է, մնացել է 7 րոպե խաղի։ 2 րոպե է անցել։ 3 րոպե 20 վայրկյան։ Լավ դե։ Անջատ ես հի։ Հա։ Կարո, մենք շարունակում ենք մեր վիդեոն։ Դու կարում ես, չէ՞ գաս իմ մոտ։ Հա, կարում եմ։ Դե, արի իմ մոտ։ Մեկա։ Ոչ։ Բայց քոթիմ չմտա։ Ի, վախի։ Որովհետև քոթիմը չէր բացում։ Լավ, հիմի ուրիշ տեղ է թանկ։ Ես գիտեմ ձևը ոնց են բան բացում։ Չէ, ես էլ գիտեմ նենցա ոնց են բացում, բայց պետք չի, սենց հակամերկրդ կայֆա։ Հա։ Հաբա։ Դեմիացրու։ Սկսի։ Արա չեմ սկսի։ Արա արդեն սկսել եմ։ Լուրջ։ Արա։ Խոսա։ Խոսա։ Ոչ քո հետ եմ խոսում։ Արա սխի չի միանում էլի։ Ամի ես էլ ասում եմ դու ուր ես։ Սկսել ես։ Հա։ Լուրջ։ Արա։ Ֆո, արա գնի արա։ Ամոթի որ բացի։ Աղոտ երա։ Չեմ լսում աղոթակի ձայնը, վկա։ Բարձր։ Հա։ Գիս չես ու դու արա։ Հնը բարձրը, ախ, հարես որմ եմ սխում։ Հայմ եմ որ եկին ես ասր բաղսի անքոր ես սարկարծի բերած կանքով բզեր գիր եմ արկրի, ես մերանա բազուտ ուզում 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 Բավան։ Արես, այսենց, այսենց։ Տանկի օնլայնի մեջ։ Հա բա։ Ես տանկի օնլայնը չեմ մտել։ Մի խափի արա հեսա։ Ագնամյոտ չես դու։ Ինչ։ Ագնամյոտ։ Հա։ Հա բա, տես որ հա։ Արես, քեզ չեմ կրակում։ Ինչի։ Հա բա, ես էլ խաղամի ես չեմ։ Այդ ոնց, արա, մտել ես ու։ Կարակում եմ քեզ։ Հա։ Լուրջ։ Հարա։ Հա բա իմա ձեզ չի տալի։ Հա մը գլխիտ կարասը։ Հա ուզում ես ձեզ տա։ Հա ձեզ տու։ Դես։ Ես կու կամերան չեմ տենում, մորացել ես։ Չես տենում։ Չէ։ Լուրջ չես տենում։ Չէ արա, լավ արի մարդկանց հետ խոսում։
Ne içerim? Ara çay, dur. Aa, ben önce bir nori sıksak. Բանը Արտուր ասեց հա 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 ես ասեց հավը գլխիդ քացով տա ասեց դեմ որ հա ուրեմն հավը գլխիդ քացով տա լսի բույն մյուս քորը որ ես ու գանք քցեցի ներքև է հա ջորթվեց հա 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 ես դու ես ինչի խփում չեմ ջոբ այ մամա մաջան արա խաղեմ ես չեմ ես հա բայց ստենի մոտ չի ձտալից որ արնան նա արնան նորայրը խփում է ինձ Ya bayım mı tıkıya çok çitalı yete kapmıyız. Ne yaptın Periz Agros Katurla? Tıveci. Eli? Ne yaptın Tıveci? Ne yaptın? Lava, lava. Eka? Ha? Ela? Ha. Fuu, esa kımıtın. Ara anca dedi, anca da 40 kilo alınır o Eli. Tas ropen anca var. 10 ռոպե չի անցել, էլ 4 ռոպե կա։ Ահա անջատի։ Ինչի՞ համար արա։ Որ այս մտնենք հի 4 ռոպե, 6 ռոպե չեն խաղան։ Է 4։ Արդեն իրը։ Բայց անջատի էլ է հետ մասը։